Հովհաննիսյան Յուրավահանյան Նոր Հայաստան հեռուստան ընկերություն, շատ են գրում ու շատ են տարածում հակառակորդները, որ ինչպես են ոչնչացնում հայկական զինտեխնիկան, ինչպես են արդեն լուսանկարներ են հրապարակում, թե իբրև գտնվում են գրաված տարածքներում, ինչ կասեք այս մասով? Եթե անկեղծ ասենք, մենք անալիզարել ենք ամբողջ տեղեկությունը, դուք էլ եք տեսել հավանաբար, ի տարբերություն նախորդ այսպեսի հողորտացող հաղորդագրությունների, ես տեսան Ադրբեջանը այսօր օրվա ընթացքում ոչ մի նույնիսկ կիսատ-պռատ նախկին ձեռագրին հավատարին որևէ նյութ չի տեղադրել, որևէ բնակավայր չագերտավոր ազատագրելու կամ փաստացի գրավելու մասին։ Եղել են ինչ-որ բարձրագոչ նման հայտարարություններ, բայց արդյունքում է նույնիսկ այն կեղծ ֆոտոշոփը, որ ժամանակին անում էին ֆիզուլույից, դա չկար։ Մեկ տեսանյութ են հրապարակել իբր Մարտակերտից լքող բնակիչների մասին, Հայաստանի հայ բնակիչների, այն էլ պարզվեց 2015-16 թվականի լրիվ այլ միջադեպից ֆոտո մոնտաժ արած ինչ-որ մի նյութ էր, որևէ բան չի եղել այս մասով։ Եվ դրան հակառակ նույնիսկ որևէ մեկ, ուրեմն հայկական դիրքի, զինտեխնիկայի խոցման կադր անգամ չեն հրապարակել, մի երկու կադր հայտնվեց, որոնք շատ արագ մեր մասնակիցները գտան, որ Սիրիայի պատերազմից հանված նախկինում կրկնված նյութեր էին։ Դրան հակառակ մենք ցույց տվենք մի քանի փաստագրական նյութեր, վիդեո նյութեր, որտեղ երևում է իրենց կենթանի ուժը և բավականին թարմ, նորագույն, չգիտեմ, մոդերնիզացված T-72, T-90, BMP-2, BMP-3, BTR-82, այսպիսի տեխնիկաների և ուրեմն մեքենաների ոչնչացումը։ Պարոն Հովհաննիսյան, եւս մեկ հարց, եթե կարելի է, ինչ ինֆորմացիա եւ ինչ փաստեր ունենք այս պահի դրությամբ կապված սիրիացի գրոհայինների հետ կապված? Տվյալները ճշտվում են, բայց ուրեմն մենք այս պահին տիրապետում ենք որոշակի հստակություն պարունակող տեղեկությունների եւ գրոհայինների մասով եւ ուրեմն Թուրքիայի ընդհանրապես միջամտության մասով եւ թուրքական արտադրության զինատեսակների կիրառության մասով ադրբեջանական զինված ուժերում, դրանք արդեն, այսպես ասած, կասկած չհարուցող փաստեր են, բայց բաներ կան, որ ճշգրտումների կարիք ունեն, օրինակ զինյալների մասը հստակ պնդել չեմ կարող ես, դա ժամանակի ընթացքում կհավաքենք ավելի շատ փաստեր, այն ժամանակ ավելի վստահաբար ապացույցներով կխոսենք։ Մի հարց էլ, եթե կարելի է, ես տամ գրկին